Ոյ, սխալ ասացի։ Գնալով ընդլայնվում ենք։ Կելի տիկին Շողիկ, ներողություն եմ խնդրում։ Սոֆան էլի եկա մեզ խանգարելու, ասես։ Գիտեմ կարևոր ժողով է, բայց պետք է մի հատ վիդեո նկարենք։ Հիշում եք, չէ՞, սիտքոմի հետ կապված վիդեո ունեինք նկարելու։ Եկեք միկրոֆոնը նորից ամրացնեմ ու մենք սկսենք։ Հիմա Բոլորդ գիտեք սիտքոմ ինչ է, եկեք տեղից սկսենք։ Երևան City-ն որոշել է նկարահանել սերիալ, որը լինելու է հումորային կոմեդիա։ Այսինքն նկարահանումը տեղի է ունենալու հենց Երևան City խանութներում, նկարահանվելու են թե հաճախորդները եւ թե աշխատակիցները։ Այնպես որ եղեք ակտիվ եւ կարծում եմ, որ մեր սերիալը, Երևան City սերիալը լինելու է ամենասիրվածը։ Շատ հետաքրքիր նոր հումորային կոմեդիա, բայց սուպերմարկետում եւ իհարկե Երևան City առաջնատար է դրա մեջ։ We lead and they follow with ideas. Տիկին Շողիկ, եկեք բացենք փակագծերը, ովքեր են մասնակցելու, ովքեր հնարավորություն կունենան նկարահանվելու մեր այդքան սպասված սիտքոմին։ Ուզում եմ մեկ անգամ եւս բոլորին հիշեցնեմ, որ մեր սիտքոմի նկարահանմանը մասնակցելու են բոլոր քարտապան հաճախորդները, իհարկե ըստ իրենց ցանկության, եւ Երևան City անձնակազմը։ Հիմա Սոֆան կներկայացնի բոլոր հաճախորդներին եւ աշխատակիցներին, թե ինչպես կարելի է գրանցվել, որպեսզի դուք կարողանաք մասնակից լինել սիտքոմի նկարահանմանը։ Դե իսկ նկարահանումներին մասնակցելը նորից։ Դե իսկ նկարահանումներին դիմելու համար կարող եք դիմել, ներողություն։ 2 hours later. Բոլորդ կարող եք Բոլոր հետաքրքրվածները կարող են ուղարկել։ Հայկ, դու ասա էդի։ Հարգելի հետևորդներ, բոլոր աշխատակիցները եւ հաճախորդները, ովքեր ցանկանում են մասնակցել մեր սիտքոմի նոր պրոյեկտին, կարող են ստորև նշված հատվածում կտեսնեք մեյլը, ուղարկել 1 րոպեանոց կարճ վիդեո ռոլիկ, որտեղ հենց դուք ձեր բառերով կներկայացնեք, կներկայանաք եւ կներկայացնեք ինչու հենց դուք ուզում եք նկարահանվել City սիտքոմում։ Շնորհակալություն բոլորին։ Սոֆա ջան, վերջ, կարանք մենք մեր ժողովը շարունակենք։ Շնորհակալություն։ Տիկին Շողիկ, միկրոֆոնը վերցնեմ, վերջացրել ենք արդեն։ Այնքան արագ գնացինք, դաժե մոռացանք հանենք միկրոֆոնը։ Դե ինչ, լավ օր բոլորիս։ CP sitcom.